պարտքերն էլ չես տվել։ Դե կծամ, ամեն դերսում ես։ Երբ կտաս ընկիր ջան։ Կծամ, հաստատ կտամ։ Սպասում եմ, արմեն։ Չեմ տալու։ Կոնկրետ ասա, երբ կտաս։ Ամեն կոնկրետ ես քեզ ոնց կարամ կոնկրետ ասես, իջա ասար։ Ես քեզ ոնց կարամ կոնկրետ ասեմ ես։ Դու ոնց որ անհետը թարցես տալու, ոնց որ կառավարությանը ասես, դու եփես կոտավար խոստումներ անելու։ Ես դեռ ես իջա ասար։ Ես գիտես ժամանակին ինչ տղա եմ եղել, գոր։ Իմ ձեզ մատով են ցույց, այդ մատով են ցույց տալիս, պրոստա ափսոս ապեր։ Այդ ժամանակները փոխվեցին, մատներ փոխվեցին, հիմա ինձ ես մատով են ցույց տալիս, բայց դե ոչի։ Երեք ես մեր դասանի Վլադիկի հետ, դու չանչում ես մեր դասանի Վլադիկի։ Չէ, ոչ։ Մեր դասանի մայրը 7 համար էր, մայրը ժամանակի վախտարքը։ Լավ, դա կարևոր չի։ Վլադիկի դուր եք գնացել։ Դա կարևոր չի։ Վլադիկի հետ գնացել են Գերեզմանով։ Ոնց ոչ բան է եղել, շատ ոչ բան է։ Շատ ոչ բան էր եղել։ Այո։ Շատ ոչ բան, բայց գերազանց մի ժամ ոշացել էինք, մի ժամ։ Դիակը թաղել էին արդեն։ Չորսի դիակի հերնել անիցած մեքսի չգիտեն, կետ մերել օմներ, ինչի՞ց էր մերը, հիեր մերը, իբբշե դու մեզ պետք է։ Ոչն էլ։ Մենք մի ժամ ոշացել էինք հոկե հացից ու հոկե կոնզից։ Այո։ Եթե գնացիք նագլի գերեզման փորոքներ արա դրանք, այդ սախ կերել են ու ամենավատերը որ սախմել են։ Իսկ ինչի՞ եք մի ժամ ուշացել։ Դե գիտես ինչ սախմել են, մեզ էլ թողել են ընտանը։ 50 գրամ։ Գիտես ինչա, ես կակ սրտի մխիթարան։ Լավ, այդտեղից ուր գնացիք։ Այդպես, որ չստացվես ձեր խմելը ուր գնացիք։ Դե ուր գնացինք։ Դե ձոր պիտի։ Մենք բոլորովին օյախ ադոշա պրոսիտ պրազնիկա։ Հասկանում ես։ Ես փոշոն եմ, լաջիկը փոշոն է, ասի, բայց ես ունեմ լավ գաղափար։ Գնացին քաղաքի սրճարաններից մեկը։ Եվ միևնույն դեպքում դու իմ տեսքից տեսնում ես, դեր ինչ տղամարդ, դեռ դու գնացինք մտանք մենեջերի եկավ եւ տեսքից տեսնելով մի անգամից ասեց՝ «Կներեք, այդ ինքը տես չասեց»։ Ասեց՝ «Կներեք, բայց VIP-ում տեղ չկա, հրավիրում եմ ձեզ դուրս»։ Եվ դուք։ Եվ մենք գորոս տղեկ չենք, մենք գնացինք դուրս նստեցինք մատուցո եկավ, ասեց՝ «Տղա ջան, դուք ձեր մոտ օղի ունեք»։ Եկեք ինչ ասած, բա ունենք, բա ոչ չունենք։ Ասի մի կաթի լոգին ինչ արժի ձեր մոտ։ Ասում եմ մի կաթի լոգին ձերի է, ասի դեորեման։ Նա։ Բանեսանում, տենց կաթիլ կաթիլ մի 1300 կաթիլ տենց կաթացում ասում է։ Նա ասել են գիտը 6400 երոս կաթիլին։ Նե որիզոնում հանկարծ կներեք։ Նա։ Հորիզոնում հանկարծ ներտեսամ այդ մենեջերին ու ախրաննիկներ երկու հատ։ Դե դու գիտես ես ինչ տղա, մի անգամից մոմենտի տակ գործ, ես մոմենտի տակ կողնորոշվեցի, դուխով սենց վեր կացա ու չողոպրեցի է տեղից։ Գնացի, իսկ Վլադիկը միջև իմա տենց կաթիլ, կաթիլ ընդունում է։ Ովին։ Դա չէ, հարա, կաթիլային է, սիստեմա է ատում, հարա պետական իվան դանցը։ Արա տղի շատ ախմում, գիտես, պատկաբլոշ մեկ ղզիկ բաճանաղ ունե։ Արա դի շատ ապուշի մեկնա, բայց մեկ-մեկ ինձ փող ատալիս, լավ տղա է։ Մերջը կանչես Մոսկվա, ասում ես արաղի ցեխ եմ դրել։ Արի արաղ փակենք իրար հետ։ Եվ դու գնացիր, փակեցիր արաղը։ Այսինչ մի ամիտ բաներ ախոսվարա։ Ես բաներ ասեցի, դոշերս կորեկա վարա։ Ասում ես ջիրոն բաց արաղ տենա ու բագի ար։ Ցանկ դու ես աղջի։ Այ գեղարցիան մակարդակ, դու ես պոետիկ տղային տենցել չգրատեցիր։ Թո։ Նա։ Հենց շապա տալիս եմ, սկսում ենք։ Մոսոբի Мособи дачи. Жана. Портакеле на ракянка с боржа, портакеле. Портеки что ли портек? Еревани сирон соник. Kurtska de Goldhama Hasta da gidem vor ze khumes menak akhtama Yerevani sirun sonik Kurtska de Goldhama Buongiorno Hasta da gidem vor ze khumes menak akhtama Inspes anoshi Ayonas tvats es ashkharom elish dardom
Portachele, portachele. Portachele. Slava lor, Casia. Ach, Sonic, Sonic, in Jomote Zar, Sardis Gachnika, in Joima Zar, Miana Mergiro. Enorvanit yer kestesa, cebelesen amayi. Etorvanit geri dareca, ko ots mamayi. Sonik cane kese belume yitar, hiyarene. Agek sırdo somayi makrin orge. Sonik cane kese belume Samarka havakim, hazar guini tahikner, vorbes sirova kaner, zon kaç can, belen kurtka zar taner. Ke samarka havakim, hazar guini tahikner, kokiroş nere, vorbes sirova kaner, zelon can, belen kurtka zar taner. İçkin vuni patmatanin, Vorangin karçoni, izginoni patani, vor hamelu banchoni, kesamarem havakil, azar kuyni lipchikane, vor persiro bakane, soni gajan, ogont kurtske zartare, kesamarem havakil, Hazar guini inip çıkanir Var be siro bakanir Sonip can zırzmem kezanit Berem kurç kezzer tarir Hala Mekrim planitinin şan hota galip Ondur zapır jemşin hala